Առաքյալն ասում է, որ պետք է կարևորել սկզբի լսածը։ Քանի անգամ գրում է սկզբի լսածը։ Կասկած չկա, որ առաքյալը գիտեր, ճանաչում էր իր հասցեատերերին, գիտեր, թե ում է նամակ գրում։ Նա էր նրանց փոխանցել Աստծո խոսքը, եւ այն ինչ որ փոխանցել է նրանց, նրանց համար սկզբի լսածն էր։ Նրանք սկզբում դա են լսել, այն ինչ որ առաքյալը փոխանցել էր։ Նրանց փոխանցած կամ նրանց լսած սկզբնական խոսքը ճշմարտություն էր։ Առաքյալը դեռ ողջ էր։ Առաքյալը իր հայացքները չէր փոխել։ Ոչ էլ իր առաջին ասածներն էր փոխել։ Ժամանակին ասել էր այսպիսի բաներ, հիմա ասում է այլ բաներ։ Ոչ։ Սակայն հայտնվել էին մարդիկ, ովքեր փոխել էին առաքյալի մատուցած սկզբնական խոսքը, ճշմարտությունը։ Եւ նա ստիպված եղավ գրավոր հանդիմանել նրանց կողմից սկզբի լսածներին ոչ հարիր, ոչ էլ համապատասխան ծուռ մտքերը։